Երկիչ Էրիկ Կարապետյանը հրապարակել է արխիվային լուսանկար Երկիչ Հայկոյի հետ և գիծ գրել է. «Ոնց եմ կարոտել, ախպերս, Հայկոս»։ Նշենք նաև, որ Էրիկ Կարապետյանն ու Հայկոն վաղը մի ընկերներ են և Երկի պետական թատրոնի Ոսկե սերունդի վառ ներկայացուցիչներից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։